Բարև հայեր ջան։ Նախքան միացում համախմբում ծրագրի բացատրմանը անցնելը, մի փոքր ձեզի համբերություն, ես կուզեի սկզբից դիմեի բանը, այս ծրագրի բաժանորդագրվածներին, հետո կանցնենք ծրագրի բացատրմանը։ Ուրեմն, հարգելի բաժանորդագրվողներ, ես մի խնդրանք ունիմ, նայեք, տեսեք, քանի որ ես, ասենք, դուք արդեն գիտեք, որ բլոգեր չեմ, ամեն օր չեմ ելնի նյութեր, նորություններ, որ լայքեր աշխատիմ, այս ալիքը լավ գիտեք, որ միայն համախմբելու համար է, ուրեմն, ու շատ կխնդրեմ, ասենք, խոսքի, շաբաթը մեկ է, ինչ է, տեսանյութը ելնել է, ամեն օրվա չէ, չէ։ Ու այսինքն դուք արդեն մոտավորապես ամեն ինչը լավ գիտեք, ինչ ձևի է ծրագիրը, ծրագրված, ու անգիր է կարող է գիտեք, հետաքրքիր չէ լսելը բանը, արդեն ձեզ հասկնամ։ Պրոստը ուղղակի մի խնդրանք եմ, դուք, ասենք, խոսքի ամեն տեսանյութը ելնելուց, այդ խնդրանքը լայքեր դրեք, որ աշխատի, ժողովրդին տեսնի շատ դանդաղ կերտա։ Հարձակումներ կա էսի ալիքի վրա, չեն թողնի, որ ժողովրդին սախ ամեն ինչը հասնես ծրագիրը տեղեկացված է, հասկնաք, չէ։ Դրա համար դուք գիտեք, որ YouTube-ի вообще սախ կա ալիքներն է ձև են, շատ լայքեր է, կոմենտարիաներ է, բան է, պիտի աշխատցնող որ հասանելի են էլի ժողովրդին։ Մի դոր համար ես կսեմ, որ տեսանյութ կելնի, դուք էլ ձեր հերթին լայքեր դրեք, չնայած որ հին տեսանյութերով դուք ամեն ինչ արդեն երևի տեսե հասկացել եք, բայց ոչինչ, նեղություն քաշեք, էլի մեր պայքարն է բոլորիս, հասկնաք։ Ես այստեղ լավ գիտեք, բլոգերություն չեմ ենել, լայքեր չեմ հավաքել, լայքերով փողեր չեմ աշխատի ուրիշների պես։ Ու նորից էլի կոչ կենեմ, ով որ հնարավորություն ունի, թող ինքն էլի ալիք բացե, այս ծրագիրը տարածելու, էլի, կարող է ավելի շատ հնարավորություններ ունի։ Ես քանի որ ասենք Հայաստանում չեմ գտնվում, Մոլդավիա, ես տեղում ում հետ կիսվելը չգիտեմ, հասկնաք, չէ, տեղի հայերն է, ես ձեզ ասեմ, իմ հետ вообще այստեղ մարդ չկա։ Ով որ կան նիկոլականներ են, հասկացաք, մնացած քանի հոգի կան, դոկի անտարբեր են, հեչ իրանց պետք է չէ, ես իրանց, որոնք որ ասենք անտարբեր են, խնդրեմ կսեմ անց, ձեր Հայաստան հարազատների փոխանցեք, կիսվեք, իրանց պետք չէ։ Դրա համար մնակը մեզի, հույսերս մենք մեզի վրա տնենք, ով որ այս ծրագրին համաձայն է, միացել է այս ծրագրին, այդ լայքերը դուք ձեզի կտնեք, այդ ձևի հաշվեք, չէ՞, այդ ձևի դուս կգա։ Դուք եթե այս ծրագրին արդեն միացել եք, ուրեմն այդ լայքերը դուք կտնեք այս ծրագրին, որ ալիքը աշխատի, ու բանը շատերին հասանելի եղնեն այս ծրագիրը, որ մենք արագացնենք ժամանակը, դուք գիտեք, լավ քիչ է մնացել, մինչև ընտրությունները շատ քիչ է, չնչին ժամանակ է, սա վերջի հնարավորությունն է, որ մենք կարողանանք երկիրը փրկել, թե չէ ընտրություններից հետո ու էլ բան չի, մի հեշտ է, անցնենք բուն թեմային, արդեն չնայած արդեն սկսել ենք անցնել, սկզբից նորից էլի կամ են մոմենտով, որ ովքեր որ հանկարծ ցույց են տալել բանի վրա, ընտրությունների վրա, որտեղ շատերը կապիկություններ կենեն, մանավանդ շատ քաղաքական ուժեր, ստե ձևեր կենեն ընտրությունների, բան, մենակ մեր երեք հոգի են արձագանքել, որ ընտրությունների չեն հեշտա, առաջինը Լույսի բանակն էր, հետո մեկը Տիգրան ինչ էլի, բայց ռուսական կուսակցություն է դիք, ռուսներին պաշտպանող։ Ու մեկ է, բան, ինչ որ դե, Քոչարուժը երևի, հա։ Ու դոնք մենակ հայտարարել են, որ ընտրությունների չեն հեշտա, բայց այդտեղ են կանգ առել ու ընտրությունների չէր տալ, ռեժիմափոխություն են, ուրեմն պետք է բան անել, հեղափոխություն։ Հեղափոխությունը մենակ Լույսի բանակն է հայտարարել, որ կուզեն ելին հեղափոխության։ Բայց դե հերթականությունը դիք չէ, ժողովուրդ ջան, ճիշտ է։ Հիմի ասեմ նայեք, հեղափոխության ելնելու համար պետք է համախմբել ժողովրդին, որ ժողովուրդ հետ եղնոր կարողանան ելնել, ելան, չէ, քանի ամիս առաջ, քանի ամիս իրանք նստան այդ բանի թատրոնի թեմը, սկզբից մի 1000 հոգի չէր հավաքվել, հետո ցրան 2 ամիս այդտեղ նստան ու հեչ բան չստացավ։ Մի նորից էլ որ ժողովրդի քանակ չկար։ Դրա համար սկզբից պետք է համախմբել, հիմի այս իմ ծրագիրը ավելի անդիր ձևի է։ Ու մի ուշադիր լսեք մինչև վերջ, տեսնեք որ ժողովրդի համար է, սիկ շատ ձեռնտու, ոչ թե քաղաքական ուժերը, այլ ժողովրդի համար շատ ձեռնտու է։ Բացատրեմ։ Հիմի նայեք, այդ մոմենտը բացատրեցի, չէ, ասենք սկզբից ես մոռացա, եթե տանք, նայեք, ընտրությունների մոմենտով դիք անհնար է, որ եղնի ռեժիմափոխություն, որովհետև 35 տարուց ավել է, թալն է, հանցանքներ են եղել, ինչքան զոհեր ենք տվել, ահռելի մասշտաբի հանցանքներ է կատարել սա ռեժիմը, հասկացաք, չէ։ Դրա համար իրանք կյանքում բաց չեն թողնի, որ հանկարծ իշխանությունը անցնի ազնիվ ուժերի ձեռը, հասկացաք, ճիշտ կսեմ։ Չեն թողնի, ամեն ձևի խաբելով, այն ինչքան հիմա նայեք, տեսնի կողքերից կուսակցություններ կան, էլի սիրուն բաներ, ինչ որ առաջ Նիկոլը կսեր, ճիշտ բաներ խոսալ, լավրա բաներ խոսալ, այդպես լի կան այնպես կուսակցություններ։ Մի անուններ չթվարկեմ, սաղ են համարյա լավրա բաներ պես խոսան։ Ինչքանով են ազնիվ որը, ես հեչ մեկի մեջ արդեն չեմ զգա, քանի որ այս ծրագիրը մշակած, ես նախքան ալիք բացելը, շատերին եմ առաջարկել ամենայարգի կուսակցությունները, որոնք որ շատ ավելի համակիրներ շատ ունին, ոնց էլ եմ առաջարկել, ու հեչ մեկից այդ տունը չի ելել։ Ոչ ըսել են վատն է, ոչ էլ ըսել են հա, բերեք կիրառենք։ Որովհետև իրանք իրանց ամբիցիաներով են, իրանք թկազ ունին, այդ ձև, չասեցեմ, սաղ էս քաղաքական ուժերը թկազ ունին երկրի ճակատագրի վրա ու ամեն ինչի վրա, իրանց համար մենակ բանն է, իրանց ամբիցիաներն է, կուսակցական օրա հույս ունին օրա, իրանք իրանց ինքնախաբեությամբ հանկարծ մեկ ձևին իրանք կան իրանց թիմով իշխանության, իրանք չեն ուզել միանալ սաղ էս բաները, հասկնաք, քաղաքական այդ այրերը, էս իմ սա ծրագրին որ կա, որովհետև իմ սա ծրագրի մեջ կնան պես ստացվի, որ ամեն այդ բանը քաղաքական ուժերից մեկ երկու հոգի էլ պաշտոններ ստանան, իսկ մնացած են թիմի անդամները դուրս մնան առանց պաշտոն։ Դրա համար իրանք մինչև օրս հələ բառոցակեղնին կաշեն որ այդ ձևի։ Ու մի կարող է ազնիվ ուժ է կա, չգիտեմ մեջները ինչ կկատարվի, որ իրանք բան չեն ընե, հասկնաք, որ մտնին այս ծրագրի մեջը։ Վախենան կը երևի իշխանությունից ինչ, այդ ձևի բաներ։ Մի դիգե չգիտեմ, բայց փաստերն է, որ հեչ մեկն է այսօրվա օրով չեն բանել։ Հասկացաք, չեն միանալ այս ծրագրին։ Միանալ ո՞րն է, իրանք թող առաջարկեն, ան, ես իրանք այդ ցանկացած համաձայնում եք ինձ հետ, որ ցանկացած քաղաքական ուժ կրնա այսօր կայնել հայտարարություն անել, որ բոլոր քաղաքական ուժերը պիտի մենք ստեղծենք միասին հանրային կլոր սեղան, ոչ թե ամեկը ճոկճոկ ինչ որ թե աշը բևեռն է, իր համար ինչ որ կլոր սեղան է ստեղծել, բայց հանրային չէ։ Մեկ քանի մոտ են հավաքվել, մեր երկու երեք ինչ որ կուսակցություններից էլ կան ՍԴՄՏ կմասնակցեն, բայց ոչ բոլորը կլոր սեղան չէ, հասկացաք, չէ։ Հիմի իրանք այդ ձևի թույլ չեն տալ, հանկարծ բանի միջոցով, ընտրությունների միջոցով կորցնեն իշխանությունը, հասկնաք, այս ռեժիմը, որովհետև գիտեն, այս առելի մասշտաբներով հանցանքները կատարելու դիմաց իրանք հանկարծ կորցնին այս իշխանությունը, իրանք կենթարկվին առելի պատիժների, ճիշտ է։ Իրանք էլի կապի ձևի կարող են բաներ կոխեն կուսակցություններ, որ խաբեն, խաբսկցեն ժողովրդին, սուտ հեղափոխություն անեն, դուք սա ստեր, արդեն մենք դիք անցել ենք։ Դրա համար մենք մեզնով պիտի հիմի ստեղծենք մեզի ժողովրդական, մեր ժողովրդի կլոր սեղանը, որ առաջի հերթին մեզ ինչը պետք է դրա համար բերել, նստեցնել բոլոր քաղաքական ուժերին ժողովրդի հանրային կլոր սեղանի առջև, որ ամեկը իրան ծրագրերը ներկայացնեն, փաստերով ապացուցեն, որն է ճիշտ։ Այդտեղ արդեն զդվի գա։ Քանի ուժեր ինչքան որ հավաքված, կարող առաջին նիստին մեր 5-6 ուժ հավաքվի, հետն կշատնան։ Ու հետն ամեն ինչը կսկսվի, ամեկը իրան ծրագրերը, այնտեղ արդեն հետո դիք կսեմ, լավ լսիկ բզնիմ։ Հա, ուրեմն իրանք հələ այդ իշխանությունը չփաստողնելու համար կրնան Նիկոլին է վերացնեն, մե քանի հոգու է Նիկոլատիվի սդի ձևերսիստան օրա, իրանք Նիկոլի հետ չեն եղել, իրանք вообще не при делах բան, հասկնաք, այս բաների հանցանքների մեջ, որ խաբսկցեն նորից ժողովրդին, որ իրանք էլի նորից պահեն իշխանությունը, հասկնաք, մաֆիան այդ ձև է։ Ինչքան որ պետք է, այդքան է ժերտ կրնան իրանք տան, հասկացաք։ Դրա համար հիմի հույսերը կդրեք ընտրություններից։ Անհնար է, անհնար։ Ամեն ձևի ընտրություններով իրանք խարդախեն, բանկենեն չեն թողնի, կեղծելով այդ ընտրաթերթիկները, ամեն ինչը, դա անհնար է։ Մեզ որ կամ բանը դիա զոր չէ հասկանալը, պատկերացնելը։ Ու հեչ մեկին է պետք չէ լսել, որ ասեն ընտրություններին մենք ընտրենք ինչ որ դոգը բան։ Դոգը, ես չասա կնամ ասեմ, որ դոգը ռուսական ագենտ է, որովհետև կա տեսանյութ անեմ ցույց տամ, ինչ էր խոսա Ռուսաստանի մոմենտներով կպաշտպանելով բանը խոսա կա դոգը։ Սա դե կապիկություն կենը, բայց փուտեմ հավաքել է իրան համակիր։ Հա, պետք եղավ հանկարծ սպրոս եղավ, ես էդի տեսանյութերը հանեմ, ապացուցեմ, որ անտիա ձեր դոգը։ Հա, ու հմինա, էստանք առաջ։ Ես հեչ մեկ կուսակցություններին, հեչ մեկ քաղաքական ուժերին չեմ հավատա, հեչ մեկի կողմից է չեմ, որտեվ շատերին առաջարկել եմ, էդ է ասեմ։ Հա, ու այսօրվա տեսանյութը նոր համար բաներ, որ մեկը պարոն Հայրիկյանի մոմենտներ ղրկել, այնտեղ պարոն Հայրիկյանը ինչ որ բաներ խոսալ, դե եթե հանկարծ հրաշքով, հեչ մի հրաշք մեջ չկա, մեզնից է, այս ամեն ինչը ժողովուրդ ջան, մեզնից է կախված։ Մենք ինչ ձևի աշխուժ ձևի կսկսենք այս ծրագիրը տերեղնին առաջ տանի։ Տերեղնել է պետք։ Դրա համար մենակ ինձ ես մի թողեք, ես չեմ բոլեկսեմ, ես Հայաստանի մեջ եմ, որ ելիմ դռնե դուռ ընկնիմ ծանոթներից միջոցով, որը համաձայն է, որը համաձայն չէ, որը համաձայն չէ, փորձեմ բացատրել, ճիշտը հասկացնել, որ ընտրությունները դիք սուտ բան է, որ այս ռեժիմը Նիկոլն որ կա, սաղ Նիկոլ որ կսեմ, սաղ նույնն են, Լևոնից մինչև Նիկոլ, դոնք սաղ ռեժիմի ծառայողներ են, կամիկություններ ընողներ են, իրար դիանի դե թշնամի են։ Մի տեսեք, ուրեմն տանք առաջ, տանք առաջ, մեզի ժողովրդին միացնելու, համախմբելու համար նայեք ինչ է պետք։ Առաջի հերթին բաժանորդագրվել, որ քանակը շատ է, այս ծրագրի բաժանորդագրողների քանակը շատ է։ Քանակն որ շատ եղավ, արդեն շուկուրը շատ ընկավ, հասկնաք կա, արդեն այս քաղաքական ուժերը հանգիստ կսկսեն ենթարկվելը մեր պահանջներին։ Մենք արդեն կանչենք, բերենք, նստեցնենք կա հանրային կլոր սեղանի առջև, ահա, բա ինչ ունիս ասելու, բերեք ստեղ, նստեք, ասեք, փաստերով ապացուցեք, ժողովուրդն էլ լսե, որ ինչ ասածը, իրեք ձևի, այդ ձևի դուք բան կենեք, զդելով, բան ծրագրեր, որ ինչ ձևի պիտի եղի։ Չնայած այն բանի վրա, նայեք, իրանք շատեր այս ծրագրին չեն ուզե միանալ, որովհետև ես էլի նախորդ բանի տեսանյութերի մեջ ասել եմ, որ ժողովուրդ ջան, այսինքն մեզ պիտի եղնորա, բանը, ոստիկանությունը ոչ թե ենթարկվի կառավարության հրամաններին, այլ օրենք է պետք անել, որ ոստիկանությունը պիտի մենք մի բան անենք, ստեղծենք հանրային հիմնարկ, հասկացաք, որ ոստիկանությունը այդ հանրայինին ենթարկվի, ժողովրդի հրամանին ենթարկվի, հասկացաք, որ ժողովուրդը հենց հրաման տվավ, էստանուց է ձերբակալեն ցանկացած չինովնիկին, պրեզիդենտ կեղնի, ով կեղնի, որ հանկարծ ժողովուրդը էլա մի հատ բան երավ, հրամանը տվեց, իրանք միայն այդ ուժայինները պիտի ենթարկվին ժողովրդին։ Դրա համար է այս քաղաքական ուժերին հետ ձեռնտու չէ։ Հասկնաք կա։ Ու նայեք, այդպես օրա եղավ, ժողովուրդն էլ օրա համախմբվավ, ուրեմն, այս քաղաքական ինչքան ուժեր կան, կուսակցություններ, 100 քանի հատ են, 130 հատ է, 108 հատ են, ինչքան է։ Իրանք իրանց իմաստները կորցրել են։ Նայեք, ինչքան հմի օր ասենք կան, որոնցով դուք գիտեք, չէ, ինչքան համակիրներ ունին, չէ։ Սա թշնամական բան է, ժողովուրդը հատուկ երալ ստեղծած է բանը, մոմենտը, շատ կուսակցություններ, որ ժողովրդին ցրեն, ժողովուրդը քիչ-քիչ քանակներով ամեն կեսը այն բանի հետևից կուսակցությունների, այն կուսակցության համակիրներ, ինչ որ մաս այն կուսակցության, այն, դե 50%-ն է արդեն вообще հեչ մեկին չեն հավատա, հույսերը կտրել են, կեսն է ձևի բան են, անտարբեր են вообще, որոնք որ հեչ բան չեն հասկանա, հասկացաք, մեկ 25%-ը ազգի։ Ու այդ ձևի քիչ քանակով չեն կնա, ժողովուրդը ելին բան են, հա, ասենք, սա դե բոժուղ կենը, այն մեկը, քսե, ելնում ենք հանրահավաքի, բան են ելել հեղափոխության, բայց լավ գիտեն, որ այդքան քանակ իրանք չեն հավաքել, այդ քանակն է մոտավորապես երևի մի 100,000 մինիմում պետք է։ Բայց որ մենք հիմա այս ծրագրով որ համախմբվանք, ժողովուրդ ջան, մեկ քիչ շուկուրն որ ընկնի, գոնե մե 50,000-ի հասնի բաժանորդագրողների բանը, արդեն մենք կրնանանք կբերենք, նստեցնենք այդ քաղաքական ուժերին այս սեղանին, կլոր, հանրային կլոր սեղանին։ Ու ժողովուրդը արդեն շատնակը, հասկնաք, սաղ արդեն իրանց կուսակցություններին կփրախեն, սաղ էս կենտրոնին կկենտրոնանան, մեկ աղապարի, մեկ աղապարի օրական արդեն, այն ձևի օրա իրանք այդ քաղաքական ուժերին մենք կստիպենք, ձեր ծրագրերը զտեք, մաքրեք, ինչ ծրագիր կտնեք, ու մեր երեք վարիանտ ենք թող եղնի։ Որը ռուսամետ է, որը եվրոպամետ է, որը թուրքամետ է, ինչ է, չէ, իրանք իրանց ծրագրերը այնտեղ բան են, դնենք կա, YouTube-յան ալիքով բան կա, չէ, որտեղ քվեարկենք կմեն։ Մենք քվեարկենք կա, կսենք, որ դիա, ժողովուրդը էս ծրագիրը կուզե։ Իրանք ուզած չուզած, իրանք չեն կրնա չէ ենթարկվում։ Ժողովուրդն օրա համախմբավ, սա էս է մեր խոսքը։ Իրանք չեն կրնա, չուզենալով, չուզենանել է, առանց չուզենալու պիտի ենթարկվեն։ Էդ ձև։ Դիք ֆանտազիա չէ, հավատացեք, իրանք ժողովրդի ձեռի չեն կրնա բզնի, ժողովրդի պահանջից։ Հասկնաք, ինչ են օրա հիմի, տես բաներ սա դե իրանց կռուտոյի տեղ կդնեն բան, բայց որ ժողովուրդը համախմբավ դեմերը դրավ, իրանք էլ դիք պիտի տես լզելով են, ու տեղը չունին փախնելու։ Հասկացաք։ Հիմի, ու ես էլի բանը, սխեման են օրի ցույց կտամ, նայեք, ուրեմն մեզի առաջ հերթին, բաժանորդագրվելով պետք է հավաքել շատ քանակ բաժանորդագրվածներ, որ շուկուրն ընկնի։ Շուկուրն որ ընկավ, արդեն մենք բերենք նստեցնենք այդ քաղաքական ուժերին, կլոր, հանրային կլոր սեղանի առջև քննարկելու բան, հետնհետեն մաքրելով իրանք է արդեն կսկսեն համախմբվել ավտոմատիչսկի։ Հասկացաք։ Ոնորով вообще համաձայն չէ, ուրեմն նրա դե քաշեք էստա։ Հասկացաք։ Ու դուք մի կապսոսացեք ձեր այդ կուսակցություններն որ քանի տարի դուք հետներ եղել եք հավատարիմ բան, չէ, սաղ փուչիկներ են, հավատացեք, սաղն է խաբարեն էս ծրագրից, ես էլի կկրկնեմ, սաղն է։ Նայեք, 2 ամիս է արդեն ես բան կենեմ, տեսանյութեր քանեմ, բացատրեմ, արդեն մոտավորապես մե 100,000-ից ավել արդեն դիտումներ եղել է։ Ինչը կենոր այդ կուսակցությունների անգլիները չինգը, չէ՞։ Չնայած այն բանի օրը տարի առաջ ես շատ կուսակցությունների բան եմ երել, դաժե նույնիսկ բլոգերներ են, տականք Հակոբյանն որ կա, Վարդան Հակոբյանը, դորը վառացելով բաներով, բանով, Facebook-ով է գրեցի, տեսանյութը ղրկեցի, անդ, կսեմ, էս ծրագիրը դու առաջ տար։ Էդ է չերավ, իրան մի գտնի օրա, ելի նորություններ, լոլոներ ստե մտեք, բան է, նե, քննարկում բան, լայքերը փոք կաշխատի, լավ է օրական արդեն տու, բևեռի տակը պարգավ, հետո ելավ դոգի տակը պարգավ, դոգի համակիրներն է քաշեց վրեն, 1500 լայքեր օրական, հիմա արդեն գելնի 2500 լայք, երևի դորով ինքը լավ փող է կաշխատի, ու չի բանեն է, ես նույնիսկ համարյա առավոտներ ինքը տեսա, ուղիղ եթերով բանկեն է, այդտեղ ինքնցի բլոգերավատ էր իր YouTube-ը, բայց ուղիղ եթերի վախտը իմ գրածս կոմենտարյաները ինքը չի կրնա բլոգերավատ է, ու կարդանք այնտեղ։ Ես գրեմ կա տագանք է, էս է, ժողովուրդ մտեք էս ալիքը ազատ, Ալեքս Ազատ ալիքը, այդտեղ իմացեք էս բանը, ու գրեմ կա, դեռ քանի հոգի գրել են ինչով բան, ես բացատրությունը տվել եմ, որ ես էս ծրագիրը իրան էլ եմ գրել, ինքը բռնեց ինձ, համ Facebook-ով բլոգերավատ երավ, համ է YouTube-ով բլոգերավատ էր, իրա կոմենտարյան գրելու տեղը, որտեղ որ կոմենտարյան գրվի, այդտեղ գրեմ կա որ հայտարարություն, որ ժողովուրդը խաբարեղն է, սալիկից մտնի, չկա, բլոգերավատ եղածը, չի երևա։ Դե մտեք ամեն օրը համարյա գրեմ կա իրան կոմենտարյաների տեղը, չկա, բլոգերավատ էր, հասկացաք։ Ու սդե, ինքը սդե հայրենասեր է, սդե, ան, սկամ բանը, դրել եմ դեմք սման, դու երա, ես էլ հեչ բան չենեմ, այ ախպեր ջան, եթե խանդես, նախանձվիս, ես հանկարծ ելնեմ, ինչ որ բանի ազգի փրկիչ դառնամ, բան, դու երա, կամ ձեզնից ժողովուրդ ջան, ձեզնից է, որը կրնա թող ենե, այ ախպեր ջան։ Ես չեմ գիտես կողես է չես իմ ստեղծածս ծրագիրն է, ես ինձ առաջ գցեմ, հա, հա, հանեմ ես իմին։ Դուք երեք, դուք տարածեք, ան, ես արգելք չեմ տնոր, ելնում ասեմ, չէ, դու իրավունք չունես իմ ծրագիրս է, ես եմ ձեզնից առաջ բաները, այս ծրագիրը, դուք եմի ելե իմ ծրագրովս կայֆեր կենեք, այդ ձևի, հասկացաք։ Հիմի նայեք, ժողովուրդ ջան, մենք այդ, այստանք առաջ, այդ կլոր սեղանի առաջ օրը համախմբենք ժողովուրդն է, ավտոմատիկի համախմբիկը, ճիշտ է։ Սա այդ կուսակցությունների համակիրները արդեն դառնանք այդ կլոր սեղանի կողմ։ Նույնիսկ այդ իրանք ընտրած կուսակցությունն որ զարնի է, դա թողնի հեռանա, այդ իր համակիրը էլ նոր հետևից չի երթա, կմնա ստեղ, որտեվ համ զգան որ աստեղ ազնիվ ու ճիշտ է, համ էլ, ու դաժե նույնիսկ բնազդաբար ժողովուրդ այդ ձև է, որտեղ որ շատը գնաց, այնտեղ էլ նոնք կերտան, այդ ձև է, ճիշտ կսեմ։ Ու դեցե, այն, որ կսեմ, մե 50%-ը, ասենք, հələ զբաղվի գա, բայց տարբեր կուսակցությունների հետևից է, այն մնացած 50%-ն է, ասենք, 50%-ի 25%-ը հավատքը կորցրել է, հեչ մեկին չեն հավատա, էլ չեն ուզե հեչ բան լսե, հասկնաք կը։ Ինձ պես, ինչ որ ես, հիմի հեչ մեկին է չեմ լսե, հասկնաք կը, բազա ասենք նորությունները, բաները, դե այնտեղ Ամերիկա, Ռուսաստան, Ուկրաինա ինչ կատարվի, ինձ հետաքրքիր համարյա չէ։ Բազի բացեմ, նայեմ բան, հա, այդ ձևի։ Բայց դե, ասենք, խոսքի, կարևորը ինձ համար էս մեր հայկական հարցերի լուծումներն է։ Հիմի դյա, այդքանը բացատրեցի, ժողովուրդ ջան, դուք այդտեղ հեչ նա ծուր բան տեսնի, կորա անազնիվ է կամ սխալ բան է, ու անհնարին բան է, тем более։ Դիք անհնարին բան չէ, եթե մենք հիմի համախմբանք սպես, արդեն սաղին է, իշխանությանը է դուք կուտանք, հասկնաք, էլ հեչ մեկը մեր ձեռի չի կրնա փրկվի։ Ամեն ինչը, ում ինչ ասենք, այդ ձևի է պիտի ենեն, հասկնաք։ Ու այդ կլոր սեղանի միջոցով ամեն ինչը որոշելով, ախպեր ջան, մենք արդեն կնանանք ելնենք հեղափոխության։ Մինչև ընտրությունները պետք է գնան, հասկնաք, դաժե ընտրություններից մի երկու ամիս առաջ է պետք, հասկնաք։ Ու այդ վաղ արդեն մենք կենենք իշխանա բան, ռեժիմա փոխություն, հասկացաք։ Ռեժիմա փոխություն այդ վաղ կաշենք, ժամանակավոր կառավարություն, ընտրություններ հետո կերնեն, դե չէ, բայց մենք ժողովուրդը լրիվ կտրականապես դեմ է շատ կուսակցություններ եղնին այսօրվա պես։ Մեզի պետք չէ այդքան շատ կուսակցություն։ Լրիվ կրճատել է երկու ուժ թողնել, ու всё, ընդդիմություն, մեկ է իշխանություն, էդ է։ Ամերիկայի պես։ Միակ ճիշտ ձևով ժողովուրդը հետո հազար հատ այդպես նա բաներ չեղնին, հասկնաք, սատանի պես ելնին ամեկը բանը մսեն ժողովրդին մոլորցնեն բան, երկու ուժ պետք է մենակ եղնին։ Կառավարություն, մեկ է ընդդիմություն, всё, ուրիշ ձև չի եղնի։ Ես այդ ձև կսեմ։ Ու այդ ձև է մենք կտանենք առաջ, հասկնաք, այդ հարցերը իրանց դեմը տնելով։ Մի դե մի հատ բան երեք, մի հատ եմ բանը, դիտեք, սխեման է նորից մե ուրիշ ձևի բացատրելով, ուրիշ ձևի, որ ավելի պարզ ձևի, դիտեք, ու ավելի հասկանալ է, մեջ տանք հետո առաջ։ Ան, հիմի նայեք, սկսենք ժողովուրդի հետ կլոր սեղանը, հանրային կլոր սեղանը, այսինքն ժողովուրդի կլոր սեղանը, ասենք դատավորն է, չոր դատարան։ Նայեք, այս բաժակների վերեկն է գրած է, Հայրիկյան, Գուրգեն Սիմոնյան, Լույսի բանակ է, ու տես տարբեր ուժեր են, էլի, Աժա Բևեր է, Դոգ է, նայ, իրանք պիտի ինչ որ ունին, ամեն ինչ, ինչ որ ծրագրեր ունին, կան ստեղ, սաղ ամեն ինչ ասեն, ապացուցեն, որը ռսամետ է, չէ, ասենք, որը թուրքամետ, որը արևմտամետ ու տարբեր ձևի, իրանք պիտի կան ստեղ, իրանք ճիշտ ստեղ ապացուցեն, ոչ թե ասենք իրանց բաներից, ալիքներից, ելին, ասեն, չգիտես, որն է սխալը, որն է սուտը, ժողովուրդը չեն հասկնա, հասկնաք կա։ Ու այդ ձևի ստեղ ամեն ինչը պիտի ապացուցեն։ Համարյա մի տեսակ բանավեճի տեսք ունենա, ստեղ որոշվի գա։ Որոշվի գա, ստեղ իրանք բան կենեն, ասենք խոսքի, զտեն կքննարկեն, զտեն, որ ծրագիրն է, ասենք, պիտի օգտագործվի, չէ՞, ասենք։ Ու մոտավորապես կրնա սկզբից եղնի մեր երեք ձևի վարիանտ, դիք դրվի գա YouTube ալիքով բան կա, չէ՞, տեղ կա, տեսնա որ դնենք բանի, քվեարկումի։ Ժողովուրդը քվեարկե, հասկացա՞ք։ Ժողովուրդը կքվեարկե, որ վարիանտը իրեքից, ասենք առաջի տուրի մեջ է, մե վարիանտը դուրս կչրտվի, չէ՞։ Հետո կերտա երկրորդ տուր, երկրորդ տուրին նոր արդեն այդ երկուսից մեկը կընտրվի, դրվի կդեմերեք սրան։ Էս ենք, մենք էս կուզենք, էս ծրագրով։ Հասկացա՞ք։ Այդ ձևի արդեն հիմի որն էլ որ դաժե չուզե, ուզած չուզած, ինքը որ խաղից դուրս չմնա, այս քաղաքական ուժերը, արդեն ուզած չուզած, պիտի իրանք արդեն ընդունեն ժողովրդի կամքը, հասկացա՞ք, չէ՞։ Նայեք, ինչքան ազնիվ վարիանտ կսեմ, չէ՞։ Ինչ որ այան, մեկը կսե ռուսն է մեր բարեկամը, մեկը կսե նիկ է մեր բարեկամը, մեկը են ձևի ամեկը, իրա կողմը գցակտեն են բանի պես, ոտանավոր պես, խեց գետինը, գայլացու գորակա այդ ձևի։ Բայց ստեղ արդեն այդ բանը չի անցնի, հասկացա՞ք, չէ՞։ Այդ բանը չի անցնի, արդեն ուզած չուզած իրանք պիտի բան եղնին։ Ու հետո այդ ձևի մենք բան կենենք կառավարություն։ Մի այդ ուժերը արդեն իրանք, ասենք խոսքի, որը չի մնա ստեղ, թողնի քերանա, որն էլ օրա կմնա, ու դրանք կմնան կառավարության մեջ այդ ուժերը։ Հասկացա՞ք։ Որն էլ օրա չի մնա, ուրեմն դրանք դավաճան ուժեր են, այսինքն սխալ բան են, իրանք ուզեց առաջարկել դավաճանական։ Չի ընդունվել, իրանք է չեն կրնա այդպես մնա, հեչ է մնան, ավելի լավ, թող թողնին երթան, մեզ պետք է օրա ճիշտ ծրագրերը, ճիշտ հայամետ բաները, ծրագրերը մնա, հասկացա՞ք, չէ՞։ Հիմի նայեք, այդպես որ եղավ, արդեն կուկան սաղ մեկ գաղափարի ստեղ։ Կուկան մեկ գաղափարի, արդեն ստեղ խաբել չի եղնի։ Ես 100% գիտեմ, որ սենք կան։ Թողը մեկ է պարոն Հայրիկյանը իրար հետ թշնամի են։ Բայց սենք սոր խաբածը սի կբռնե, չի թողնի սուտ բան սե խաբե, են որ խաբածն են կապացուցե, հասկացա՞ք։ Այդ ձևի ստեղ սուտը կվերանա։ Ու արդեն մակրվա վրա արդեն իրանք ուզած չուզած արդեն կհամախմբվին։ Իրանք որ համախմբվան, հաշվեք, սենք ամեն ուժը հետևից բան եղա, չէ, համակիրներ ունի ամեն ուժը իրանց քանակով։ Մեկը ասենք խոսքի 5000, մեկը 10000, մեկը 3000, մեկը 30 40000 է ձևի։ Այդ մնացած ուժերի ծաղ այդ համակիրները արդեն նույնպես համախմբինք այդ մեկ գաղափարի։ Հասկացա՞ք։ Եղա որ համախմբման։ Ինչ որ ասենք խոսքի կան օրա ուժեր օրա թողին հեռացան, չէ, ասենք, որոնք որ խաշտախ ուժեր կամ չեկան մասնակցին նույնիսկ։ Այս բանը ժողովուրդը արդեն տեսնի կը, այդ ոնց համակիրները որ իրանց ընտրած կուսակցությունը չի եկել ստեղ մասնակցել։ Զգան որ ստեղ է ճիշտը, միակ ճիշտը ստեղ է։ Իրանք է արդեն ոնց փրախեն ու կան ստեղ կմիանան։ Դիք այդ ձև է, դիք բնազդային էլ է դաժե։ Իրանք որ տեսան որ արդեն ստեղ շատ է ու հասկանան որ որտեղ է ճիշտը, հասկացա՞ք։ Ու կան կմիանան ստեղ ժողովուրդին լրիվ այդ բաները, համակիրները։ Ու այն մնացած ասենք խոսքի մե 50%-ն էլ օրակսեմ հեչ մեկին համակիր չեն ու հետաքրքիր չեն, արդեն հույսերը կտրել են, հավատները կտրելուց հույսերը կտրել չեն զբաղվեց հարցերով բան, դոնցից մեկ 25%-ն է, ասենք խոսքի թողեղնի անտարբեր մենակ ուտելու համար կաբրին է դե, բայց մնացած են 25%-ն է, 100% բան են, զբաղվում են, բայց օրա հույսերը կտրած էլ չեն բաները, տեսան որ սպես բան կա արդեն, հասկացա՞ք, այս ձևի ճշմարիտ ազնիվ բան կա։ Իրանք կսկսեն արդեն միանալ այս շարժումին։ Հասկացա՞ք, այդ վաղ արդեն կրնա միլիոններ արդեն համախմբվի, հասկացա՞ք, միլիոններ, դաժե սպյուրքից է, դասից է, սաղ արդեն ով որ հայրենասեր է, կմիանա, դաժե նույնիսկ ելին կուկան Հայաստան, ես էլ հետը։ Ահա, սկան բանը, մի սկան բանը, լրիվ արդեն պարզ հասկացաք, չէ, ինչ կայֆ ազնիվ ձևի, շատ ցենտր ձևի, որ ու հնարավոր ձևն է ամենա, ու որ նորա համախմբեկը ժողովուրդին։ Հասկացա՞ք, սկան բանը, դե ուշադիր նայեք։ Դե, տեսակ, ծխեմ անել, էլ չգիտեմ, ձեզի սեն կան հասկանալի բան մնաց թե չէ, բացատրություններից մեջ է, եթե չի մնացել, կոմենտարիաներով գրեք, չնայած ինձ բոլոր կոմենտարիաները չի կա, ինձ չի երևա, սենք ուրիշի հեռախոսներով ես բացեմ, բացեմ գ, ինձ սենք գրած է 10 հատ կոմենտարիա չէ, բացեմ գ երկու հատ ինձ կերևա, բայց բանը մնացածը չի երևա։ Օրինակ, երեկվա տեսանյութի մեջը մեկ չորս հատ էր գրվել, ինձ երկու հատ էր երևար, բացեցի, այնտեղ, չգիտեմ ինչ էր անունը, անուն չէր, այսին հաբավումներ, այդպես լատինական բան էր գրած, ինը անունը չեմ կնասը, հա, գրել էր շատ ընդիր լավ ծրագիր է, եթե ցավոք, շատ մարդիկ այս բանը չեն կարող հասկանալ, որ գնահատեն, որ հավատան, որ ֆանտազիա չէ եւ այլն, այդ ձևի բաներ էլի, հասկացաք, չէ։ Ու մի դոր մոմենտ է, ես ասեմ, մեզնից է կախված, ֆանտազիա չէ, ժողովուրդ ջան։ Մեզնից է, ամեն ինչը մեզնից է կախված։ Դրա համար մենք պիտի չնստենք, դուք չպիտի նստեք, մենակ իմ վզից հույս տնեք, հասկնաք, դուք է, խնդրեմ գա, խնդրեմ գա, դուք որ բաժանորդա գրված եք, ես որ տեսանյութ կանեմ, ձեզի կուկա SMS, չէ, բացեք, թազա տեսանյութ է։ Նախադու լայքը դրեք, փորձեք սոր նոր փոխանցել, կիսվել, հասկնաք։ Նախադու արագ ձևի լայք որ կտնեք, այս բանը, տեսանյութը կսկսի աշխատել, հասկնաք, ինչքան էլ որ հարձակում եղնի ալիքի վրա, էլի որոշ չափ կսկսի աշխատցնել, հասկացաք։ Ու կոմենտարիաները գրեք, կոմենտարիաներն օգուտ կտա, ասենք, եթե ձեզ դժվար չէ, թեկուզ բառը գրեք, բան, մե րոպե մերգուս թեկուզ տեսանյութներ նայել է պետք, մեկից ասենք, բացես կա բանը, սխմես լայքում ու անջատես, ինքը չի ցույց տա ինչքան բան է, դիտող եղել, դիտողներն էլ որ դիտող կեղնի, էդ էլ ուժեղցնեք բանը, տեսանյութը, հասկացաք։ Մե րոպեմ գոնե թողեք տեսանյութը տա, իբր դե նայեք, էլի թեկուզ հանգիստ լրիվ գիտեք դուք էս ծրագրի բանը, բովանդակությունը։ Թողեք մեր րոպե մերկուսը, ինչև էստա տեսանյութը, լայքը դրեցիք, կոմենտարիա գրեցիք ու բան երեք, ու հանկարծ այն մարդիկ, ով ցանկություն ունին, բայց հնարավորություն չունին, ասենք խոսքի ելնել, եթե ժամանակ եկավ հեղափոխության ելնելու, հնարավորություն չունին, ինչ-ինչ պատճառներով հիվանդ են կամ խոսքի Հայաստան չեն գտնվի, դուք փոխանցեք մեզ մարդկանց, կարող, որովհետև մարդիկ կան, որ յալվար են այսպես ծրագիր լսելու, առաջարկելու, բայց տեսանյութը իրանց չի եղել հասանելի, խաբար չեն։ Դուք հրգեք, այդ մարդիկ յալվար են, որ եղնի, իրանք եկան մասնակցեն հեղափոխությանը, հասկացաք ինչ կսեմ։ Մես որ մի ծալեք, դրեք այդ կողմը, այդ ձևի, այդ հարցն է այդ ձևի որոշված։ Հիմի նայենք հələ բան է, ինչ է, նոր չարնա։ Մե լավ ձև է էլի սեմ տարածելու ժողովուրդ, ով որ արդեն սենք ցանկություն ունի տարածելու բան, ուրեմն նայեք, առավոտները այն Վարդան Հակոբյանը ուղիղ եթեր է, չէ՞, ուղիղ եթերի ժամանակ, սենք խոսքի, կոմենտարիաներ էսպես գրելով մարդիկ երտան, հակին մարդիկ, ինքը հակին բաժանորդա գրվողներ ունի, հետևենք, նույնիսկ շատերը ուղիղ եթերի ընթացքում, մենակ Վարդան Հակոբյանը չէ, էլի, այնտեղ տարբեր են, Դավիթ նոր կա, բանի, Vortex-ը, ինչ դիք, հետո այն Չիբուխյանը, այդ բաները, բլոգերներն օրա, ուղիղ եթերներն որ կերտան, շատ հետևորդները ունին։ Այդտեղ դուք կգրեք, ժողովուրդ մտեք, հայեր մտեք, YouTube-յան ալիքում էսա, YouTube-ում էսա ալիք, Ալեքս Ազատ Ալեքս, միացեք, գովաբանելով էլի, միացեք սուրբ ծրագրին, ազնիվ ծրագրին, ազատագրենք երկիրը եւ այլն, այդ ձևի, ասենք, մի անգամից օրա, նայեք, ես մենակ որ կգրեմ, այդքան բան, պրիխվատվես չեն, ինչ որ ասենք մեկից քանի հոգի մեկից գրենք, չէ, հայտարարությունները, արդեն ուրիշ տպավորություն, բան, այդ ընթացքում դիտողներին կեղնին, արդեն մտնին բաժանորդագրվին, հասկացաք, չէ, այդ ձևի արդեն դուք կօգնեք ձեր էս ծրագրին, հասկացաք, էս համախմբման։ Օգնեք, արդեն հետնհետեն մարդիկ ավելի արագ կսկսեն բաժանորդագրվելը։ Կոմ տեսաք, Նիկոլի այս խաղաղությունը ինչու բերավել, թշնամուն պետք է չէ ինչ որ գործողություններ կատարել, քանի որ այս Նիկոլի խաղաղությունը սաղ ազգին բերավ իրար դեմ թշնամի դարձրավ։ Արդեն իրար միս կուտեն, էլ թշնամին պետք է չէ որ այնտեղ տանջվի, եսի ինչ են է։ Հիմա նայեք, ժողովուրդ ջան, այսքան բանը, եթե մարդիկ հələ կարող է կասկած ունին, օրա անհնար է էսի ծրագիրը իրականացնելու բան, ուրեմն գոնե փորձեք, այդ փորձն էլ ձեզնից շատ բան չի անցնի։ Մի հատ բաժանորդագրվեք ու հետո սպասեք, կտեսնենք ինչ կերեք։ Բաժանորդագրվեք, մասնակցեք այդ բաներին, լայքերը դնելուն, հասկացաք, որ բանը, տեսանյութերը ուժ ունենան, հասանելի եղնի շատերին։ Իսկ մեկ էլ, ասենք, ուրիշ ալիքներից է, էս բանը, մտնիքը YouTube-ում Ալեքս, Ազատ Ալեքս ալիքը, այդտեղ լսեք սաղ էս տեսանյութերը, բացատրությունները, ծրագրի, ազգին համախմբելու, միացնելու, ու տեղից է բաժանորդագրվի։ Ուրեմն այս կարևոր հարցի վրա շատ ուշադրություն դարձրեք, հետո ինքներդ կկշռեք, էլ օրա, ինչքան սիկ շատ ճիշտ կարևոր մոմենտ է, ժողովուրդ ջան, որ եթե մենք հիմի այդ ձևի իմ սացը ծրագրով, հանրային կլոր սեղանի մոմենտով բերենք քաղաքական ուժերին ինչ որ բերենք, տնենք մեզի ենթարկա եղնել, ոչ թե իրանք իրանցով ինչ որ ուժ կարող է ելնի հեղափոխություն է, այդ ձևի մեկերբը մենեն բան, հասկացաք, այլ մենք որ ենք, իրանք մեզ, մենք իրանց ենթարկա կդարձնենք մեզի, ժողովրդին, հասկացաք, որ մենք կտնենք օրենքները, այս օրենքներով ավելացնել է պետք, որ ուշայինները պիտի ձեզի չենթարկվին, այլ ժողովրդի հրամանին պիտի ենթարկվին, հասկացաք, չէ՞։ Ու նորից էլի Եթե մենք հիմի հեղափոխությամբ, լսեք ուշադիր, եթե հեղափոխությամբ մենք ռեժիմափոխություն երեցինք, մեր բանը արժեքները աշխարհի դեմ կավելանա արժանապատվություն, որը այս ժողովուրդը ելավ պայքարեց կեղտոտ ռեժիմի դեմ, կեղտոտ ռեժիմին փոխեց, վերացրեց, ու արդեն մենք մեզի իրանք ոչ թե իրանց մարիոնետկեկին կբերեն, եթե նա, ասենք մարդիկ կան քարոզներ կենեն, որ էս Ռուսաստանը կթուլանա, արևմուտքը ոտք կդնե ստեղ, արևմուտքն է ոտք դրեց, իրա մարիոնետկեկին պիտի բերե տնե, ինչ տարբերություն որ ամի, ասենք խոսքի, հա, Ռուսաստանի մարիոնետկեկն է, դե կամ ես իմ ում մարիոնետկեկն է։ Էլի մենք կմնանք օբյեկտ, հասկնաք, բայց որ մենք այս ձևերն ենք, մենք արդեն արժանապատիվ կեղնենք, շատ տեղեր մենք կնանանք մենք մեր խոսքը ասենք, մեր պահանջը ներկայացնենք, այլ սուբյեկտ ձևի, ոչ թե օբյեկտ ձևի։ Դիք երկու հարց, շատ երկու կարևոր հարց կլուծե, եթե իմ սազը ծրագրով մենք ենենք հեղափոխությունը, հասկնաք, ռեժիմափոխությունը։ Շատ, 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 որ մտածեք, շատ հսկայական կարևոր երկու հարց կլուծե։ Ճիշտ կսեմ։ Հա։ Ուրեմն դուր համար մեզի պետք է մենք քիչ աշխուժեղներ լսեցի, որ մենք կնանանք այս բանը, ծրագիրը տանենք առաջ ու իրականացնենք։ Մեզի պետք է, շատ պետք է։ Եթե չերեցինք ընտրություններով, լրիվ թողինք ընտրությունները, հույսին, всё, կորած ենք։ Այնպես որ հեչ մեկի ստե քարոզներին вообще ոչ հավատացեք, ոչ էլ հավատա։ Սաղ սրիկաներ են կոկու բոլորը։ Սաղ, հասկնաք, իրանք իրանց փողերը վերցնեն, բերանները կփակեն, ստե բաներ կենին խոսան, ամեկը իրանց ամբիցիաներով իրա գրպանի խաթեր են։ Դուր համար մենք պետք է հեչ մեկերը չհավատանք, ու մենք այս ծրագրով երթանք առաջ։ Այս ծրագրով երթանք առաջ, ես չեմ ասել, ես ինձ առաջ կգցեմ։ Դուք է բացեք, ես էլի կսեմ, դուք է բացեք ալիք, տարածեք այս ծրագիրը, որ մենք հա ստեղծենք հանրային կլոր սեղան առաջ երթենք։ Ու հետեն մենք կոնտրոլիրովը կենենք սաղին, թե այդ քաղաքական ուժերին, թե կուսակցություններին, սաղին։ Ոստիկանությունը, եթե շատով որ մենք ելանք բանի հեղափոխության, թեկուզ 100 հազարով է, արդեն ոստիկանությունը вообще հեչ բան կդառնա, հասկնաք, հեչ բանը չի կնանա այն։ Դրա համար մեծ քանակ իմ սազս ինչ է, սկզբից ազգին համախմբել, միացնել է պետք։ Հասկացաք, միսկան բանը, ժողովուրդ ջան, էլի նորից էլի կխնդրեմ, բաժանորդա գրվողներին է նորից էլի կխնդրեմ, որ դուք ձեզի լայք կտնեք, դուք ձեզի ձեր կարծիքը առաջ կտանիք ձեր լայքերով, ձեր կոմենտարյաներով, ձեր այս ծրագիրը առաջ կտանիք։ Ասիկ ձեր ծրագիրն է, ձեզի համար է։ Մեզ, այսօր կսեմ մեզի, ես ձեզի հետ, հասկացաք, այդ ձևի։ Ես ինձ առաջ չեմ գցել, դուք է, էլի կսեմ բացեք ալիքներ։ Այս ծրագիրը շատ ծրեք գաղափարը ժողովրդին բոլորին տեղ հասցնելու համար։ Էս է իմ նպատակը, հասկնաք։ Սկամ ես ասել ու կսեմ, եթե դուք ձեր ընտրած կուսակցությունները կարծեք որ ազնիվ են, ճիշտ են, դուք հələ մի հատ փորձեք, առաջարկեք այս ծրագիրը, սեկան այս ձևի ընտրիչ ծրագիր կա։ Բերեք այս ծրագիրը բաները, կիրառեք։ Առաջարկեք։ Տեսնիք որ նոր, իրանք գիտեն, խաբար են, խաբար են, չեն ուզել։ Պահանջեք, պահանջեք որ չէ, միայն այս ծրագրով, այս ձևի է, էս է ճիշտը, всё։ Ու հələ նայեք, չեն ուզել, փախնեն գա, իրանք բան կենեն, դոր համար ես կսեմ, եթե կհավատաք, այդքան բանը դուք իրանց դեմը տերեք, հետո կզգաք, որ ինչքան սրիկաներ են այդ ձեր ընտրած կուսակցությունները, ձեր ընտրած քաղաքական ուժերը։ Ես որտեւ արդեն բանից, այս փորձից սաղն է ստուգել եմ, սաղն է գիտեմ, ու չկա մեջտեղ մի հատ ազնիվ որ սե հա, բերեց ձևի ենք, էլի ճիշտ է, առաջ տանի կա 100%։ Նույնիսկ էլի կսեմ ռուսի բանակը, որ հեղափոխության անուն կուտա վերածնունդի որ, յանի հեղափոխության, բայց էլի փորով վրա են գաց, հասկնաք կա, ինքը կուզե իրանով, ինքը իրանով են է, հասկնաք կա, որ իրա ավտորիտետը շատացնե։ Չեն ուզե, այնպես եղնե որ ասենք համախմբված իրանք կան ժողովրդին միանան, որովհետև այս ծրագիրը պահանջեք որ այս քաղաքական ուժերը կան ժողովրդին միանան, համախմբին ժողովրդի հետ, ոչ թե ժողովրդին կանչեն արեք մեզի միացեք, այլ իրանք պետք է կան միանան ժողովրդին։ Փորձեք, կան, տեսեք, տեսնիք օրա։ Սաղ կաշեն օրա մեծ ձևում խաբեն, բանեն են, սդե պրիչիններ բռնեն, ու ինչ է իրանց ամբիցիաների երեսից ժամանակ կորցնեն գա թե այս ձևի։ Ժամանակը կերտա, բայց հեչ բանի մի հատ բան չի եղել։ Մես օրա կան։